գործարանը մեքենա արտադրողը բաց է թողում, արտադրում է մեքենան տալիս է, այդ սահմանված նորմաների։ Մեր կառավարության որոշումը 2008 թվականի 289 կառավարության որոշումով սահմանված է ապակիների այդ լուսաթափանցելիության, այո, այդ աստիճանը մտնեցված ապակիների թույլատրելիությունը։ Կա, հետևապես դա թույլատրվում է։ Եվ դեպ ասեմ, գործարանները այդպես էլ դնում են, դրանից մուկ չեն դնում, բայց հայտնվում են այդ տեսակ ապակիներ։ Հա, գնում են։ Այո, չգիտեմ որտեղից է գալի այդ ապակիները, որտեղ են այդ գործարանը, քեզ պատվիրում են, ասում են, գիտես 50% անոց է, 50% անոց է անում։ Հիմա երկիր կա, գուցե դնում են այդտեղ այդ բաները, չգիտեմ, բայց համենայն դեպս այդ մուկ ապակիները գալիս հասնում են թե Երևան, թե երկրներում են դնում, թե չգիտենք։ Մի խոսքով կա, ու այդ ապակիները պետք է վերացվեն, դրա համար պետք է ստուգեն, հետո նոր ասել ընկերոջը 24 ժամ է տրվում, գնա փոխի։ Տվել էին ժամկետ հունվար ամսում, հունվարի չեմ ան 11-ից կարծեմ սկսեցին, չէ, 16-ից սկսեցին ստուգելը, չէ, մինչև էդ էին հայտարարություն անում, որ այ հունվարից կսկսենք ստուգելը, եւ հունվարի ես չեմ սխալում 16-ից սկսեցին ստուգելը, եւ այն վախտը հայտարարություն են անում, որ հիմա դեռ գործարաններին չենք ծեր տալիս, բայց 6 ամիս հետ թույլ տվեցին, այսինքն 6 ամիս թույլ տալով 6 ամիս այդ մեքենաները ռիսկային դաշտում էին գտնվում վթարի, ճիշտ է, այդ ստուգեիք, այդ բոլունին այդ չափը դնեիք, ստուգեիք, համ պլյոնկի հարցը կլուծեիք, համ այդ ապակիների հարցը կլուծեիք, չէ, ասին սկզբից ես անենք, հետո ես անենք, հետո էլ կողային ապակիները կանենք, զարմանում եմ այդ գործունեության վրա։ Համենայն դեպս ինչ-որ երևի հիմնավորում իրանք ունեն, մենք չգինենք այդ հիմնավորումը, թող տան հիմնավորում, ասեն այս դրա համար ենք անում, ենք դրա համար որ ինչ, չէ որ այդ սարքերը ունեին, թող ասեն, եթե ունեին ինչի չէին կիրառում, թող ասեն, այդ նույն սարքերն են ախր, ասես որ իրանք սպասում էին ներմուծմանը, էլ սկսեիք կիրառելը, երբ որ գգային են վախտը սկսեիք կիրառելը, եւ հետո մտածեիք, դուք 6 ամիս առաջ ասում էիք, որ կստուգենք, այդ 6 ամսվա մեջ բերեիք այդ սարքերը, եթե ուրիշ սարք եք ուզում, բան դրանումն է, որ այդ սարքը շատ նուրբ է, եւ իր ճշտությունը անգամ այդ սերտիֆիկատը որ տված է, 5% է տված, թե չէ, 5 նիշ է տված, որ 5 նիշ կարա սխալ չափի, եթե 5 նիշ կարա սխալ չափի, այդ չենք հասկանում, այդ բայց իրականում 10 նիշ էլ կարա սխալանի, իրականում, որովհետեւ աննշան ասենց տեղաշարժը, եթե չհամընկավ այս կողմինն ու ընդունիչը եւ արտա, չէ, այդ այն որտեղ այդ լամպն է դրված էլի, այդ ընդունիչը եւ այդ լուս արձակիչը, այդ մասը մի խոսքով, եթե իրար մի քիչ չհամընկնեն, այդ անցկերը, այսենց այդ անցկերը չհամընկնեն, այսենց մի քիչ էլի աննշան, արդեն ուրիշ, այդ միանգամից ցույց կտա շատ փոքր լուսաթափանցելիություն։ Դե մի խոսքով խնդիրներ կան, այդ դրա համար ասում եմ, կարգը չկա, որ վարորդը համոզված լինի, որ իր ապակին մուք ա, այսքան ա, այսքան, խոմ աչքաչափով չեն անում, բայց ի սկզբանե սկզբից աչքաչափով էին անում, նու մի խոսքով կա այդ խնդիրները։